հիմնի հնչյունների ներքո մեկնարկում է սոցիալական շարժում նախաձեռնության հիմնադիր համաժողովը։ Շարժումը մեկ հարկի ներքո է համախմբել սոցիալական խնդիրներով մտահոգ հասարակական կազմակերպությունների, անհատների, հասարակական քաղաքական նախկին ու ներկա գործիչների։ Սա առաջին հարթակն է, որտեղ հավաքվել է ժողովուրդը հենց իր հարցերը բարձրաձայնելու համար։ Եվ բազմաթիվ հայտարարություններ են հնչել, որ մեր հանրապետությունում մեր երկրում որոշողը լինելու է ժողովուրդը։ Եվ այստեղ մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի որոշումներ կայացնենք, որպեսզի ասենք, որ սա է ուզում ժողովուրդը, հարգելի տիկնայքեր, պարոնակ, եւ այս խնդիրները պետք է լուծվեն։ Մենք ունենք օրակարգ, որը վերաբերում է պաշտոնապես թվով 800,000 աղքատ մարդու պաշտոնապես եւ ոչ պաշտոնապես ձեզ հայտնի մեր բոլոր հայրենակիցներին, որոնց կյանքը Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի դեռևս չի բարելավվել բավարար մակարդակի։ Պատգամավորի խոսքով, անկախ նրանից, թե երկրում ինչ քաղաքական գործընթացներ են տեղի ունեցել կամ ունենում, հասարակությանը մտահոգող խնդիրը մեկն է՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքի որակի բարելավում։ 1.5-ից ավելի տարի առաջ վստահ եմ բոլորս դուրս էինք եկել մեր ցասումը, զայրույթը, բողոքը պրոտեստն արտահայտելու բացառապես մեկ պահանջով։ Մենք զգում էինք անարդարություն, մենք ունեինք սոցիալական խնդիր, մենք ունեինք պրոբլեմներ և դրանք չէին լուծվում տասնամյակներով։ Հարց եմ տալիս, լուծվել են արդյոք այսօր բոլոր խնդիրները։ Սովածին հաց, հիվանդին դեղ, անգործին գործ ու բազմաթիվ այսպիսի խնդիրներ պետք է ներառել սոցիալական շարժման օրակարգում։ Բարձրաձայնված խնդիրները քննարկելուց հետո պետք է դառնան առաջարկ, հետո պահանջ, ասում է շարժմանը միացած պատգամավորը։ Ես միանալով այս շարժման ունեմ մեկ խնդիր. Ձևավորել սոցիալական օրակարգ, հիմնավորել այն և պաշտպանել այն ահռելի զանգվածով, որն այսօր ունի այդ կարիքը։ Եթե այդ օրակարգը չսկսի լուծվել, լինի իրատեսական ու չսկսի լուծել, ապա այն կարող է մեխանիկորեն դառնալ քաղաքական։ Հնում լավ չէ, հասկացանք, ու մի չասում ես, ասում էր առաջ բա ինչի՞ չէիք խոսում, այստեղ ներկաների գոնե թե այն մարդկանցից, ում ես եմ ճանաչում, 10-20 տարի է խոսում են, պայքարում են և անձնազոհաբար անում են ամեն ինչ, որպեսզի Հայաստանում վերականգնվի օրինակությունը։ Սրա ժամանակ սենց չէ, նրա ժամանակ հասկացանք, որ լավ լիներ, իշխանապողություն չէր լինի։ Իսկ եթե եղել է, մարդիկ ուզում են ինչ-որ փոփոխություն, ուզում են դրական փոփոխություն։ Նայրիտ Գործարանի նախկին տնօրենը բարձրաձայնեց Նայրիտի վերագործարկման հարցը։ Ըստ նրա, Գործարանի վերագործարկումով կբացվի 1500 աշխատատեղ, տարեկան կունենանք 100 միլիոն դոլարի շրջանառության արտադրանք, որի եկամուտը կկազմի 20 միլիոն դոլար։ Կառավարությունն ասում է. Բերեք ներդնող, այսինքն մենք ենք միայն շակրկիր ու նայդն աշխատի, բերեք ներդնող, մենք ներդնող ենք բանակցենք, գործանի կտանք ուպեսի աշխատի։ Հույս ունեմ և ողջունում եմ, որ այս շարժումը ստեղծվելով բոլորս միասին կարող ենք հասնել նրան, որ կառավարությունը իր միջոցներից կարողանա գտնել համապատասխան միջոցներ նայդ գործանի վերականգնելու համար։ Զինվոր համակարգող խորհուրդ հասարակական կազմակերպության նախագահն էլ բարձրաձայնեց զոհված ազատամարտիկների ու զինվորների ընտանիքների խնդիրները։ Ըստ Մարգարիտա Խաչատրյանի, ամենակարևոր ու ցավոտ խնդիրը այդ ընտանիքներին պետության կողմից անուշադրության մատնելն է։ Կառավարության նիստի որոշմամբ մարտի 1-ի դեպքերին տվել է 30 միլիոն, իսկ զոհված 94-92 թվականից սկսած մինչև 15 թվականի զոհերին, ինչի եք անտես է, պատասխանը մեկն էր, որ իմ օգնականի հետ հանդիպումներ կունենակ, կքնարկեք խնդիրը, կբարձրաձայնեք իմ օգնականը, կփոխանցի ինձ, հարցին կտանք լուծում։ Անցավ լա բավականի երկար ժամանակ, ես օգնականից պահանջում եմ գրավոր, թե բանավոր, թե մերժումը կլինի, թե լուծման խնդիրը, եւ մնացել ենք անպատասխան։ Մարգարիտա Խաչատրյանը տեղեկացրեց, որ 5-7 օրը կառավարության դիմաց կվերսկսվեն Սևազգեստ մայրերի բողոքի ակցիաները։ Արթուր Հակոբյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։